Ողջույն։ Այսօր հունվարի 27-ը ԿՊԱ-ական իշխանությունը սահմանել է հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի օր։ Եռաբլուր այցելելու օրերին հռչակել, բայց հիմնականում միայն իշխանականները գնացին եռաբլուր, որովհետև շատերս չենք ընդունում սրանց նշանակած հիշատակի օրը։ Քիչ անց կանդրադառնամ, թե ինչու։ ԿՊԱ-ականները ուղերձներ են հողում։ Նիկոլը գրում է. յուրաքանչյուր ընկած զինվոր մեզնից յուրաքանչյուրի ընտանիքի անդամ է դառնում։ Զոհվածի հարազատը հարց է տալիս. Քո ընտանիքի անդամին այդպես հեշտ կզոհեիր, ոնց որ իմ երեխուն ու հետո ասեիր, կարող էր եւ չզոհվել, ուղղակի զոհվեց, որ ինձ չասեն դավաճան։ Որդեկորուս հայրը Նիկոլի ասելիքի իմաստը հասկանում է այնպես, որ մեր ազգի զավակներն ընկել են, որ ԿՊԱ-ական գործարարը Ադրբեջանից բենզին բերի։ Նիկոլի ազգային ժողովի նախագահն ասում է, խոնարհման ու հարգանքի հետ մեկտեղ մենք պարտավոր ենք ապրել։ Կիսատ է ասում, պետք է շարունակել։ ԿՊ-ն պետք է շարունակի լավ ապրել, միլիոններով պարգևավճար ստանալ, պետբյուջեի հաշվին ամիսը 3 երկիր գնալ իր համար բացահայտելու։ Այ դա են անում։ Ուղղակի լավ կլիներ պարզաբանեին այդ ամենը անելու համար իրենց խանգարում էր 5000 երիտասարդ կյանք։ Վաղ առավոտից ոստիկանական զորքերը, ոստիկանական գվարդիան տարվել էին եռաբլուր, որ հսկեն Նիկոլը գնաց ծաղիկ դնելու իր կողմից մահվան տարվածների շիրիմներին։ Անգամ դիպուկահարներ էին տարել, բայց եռաբլուրում հերթապահում էին զոհերի հարազատները, ասում էին եկել ենք հսկենք, որ Նիկոլը չփխցի մեր զավակների շիրիմները։ Նրանք արդեն 5 տարի է իրենց զավակների շիրիմները փորձում են պաշտպանել այս իշխանությունից ու համարում են գլխավոր մեղավոր իրենց որդու զոհվելու համար։ Ժողովուրդը համարում է, որ որքան Հիտլերը իրավունք ունի այցելելու հոլոքոստի զոհերի հուշարձանին, Թալյաթը ցեղասպանության զոհերի հուշարձանին, նույնքան էլ Նիկոլը եռաբլուր։ Նա գնացել էր սգալու նույն այն զինվորների հիշատակը, ում ծնողներին իր հրամանով եռաբլուրից քարշ էին տալիս։ Իրականում անհասկանալի է, թե ինչու է հունվարի 7-ը սահմանվել հիշատակի օր, որովհետև երևի բացի հունվարի 27-ից, մյուս բազմաթիվ օրերի ԿՊ-ն սուգ է բերել։ Եվ ուրեմն կարող էր այդ օրերից մեկն էլ սահմանել հիշատակի օր։ Տարին սկսում է հիշատակի օրով։ 2023 թվականի հունվարի 19-ին 15 զինվոր զոհվեց, ինչը խաղաղ պայմաններում մեր բանակի ամենաողբերգական օրն էր։ Դա էլ էր իշխանության մեղքով։ Մեր զորանոցները հանձնել էր թշնամուն, պատշաճ զորանոց չէր կառուցել ու զինվորը քնում էր խրճիթում։ Պաշտպանության նախարարը իրեն մեկից ավելի տուն էր գնել, բայց զինվորը մնալու տեղ չուներ։ Նիկոլն առաջին օրը հենց նշանակեց հիմնական վարկածը, մեղադրեց բենզինով վառարանը վառելու համար, այլ վարկած չեն քննում մինչ օրս ու 3 տարի գործը դոփում է տեղում։ Գլխավոր հարցի պատասխանը չկա, ինչու է հայ զինվորը պահվել նման անմարդկային պայմաններում։ Հունվարի 27-ը կարող էր սահմանվել հիշատակի օր, բայց 3 տարի առաջ այդ օրը անգամ սուգ չհայտարարվեց։ Հիշատակի օր կարող էր սահմանվել մայիսի 12-ը, երբ թշնամին ներխուժեց Հայաստանն ու տիրացավ ավելի քան 40 քառակուսի կիլոմետրի, այդ թվում Սև լճին, Վարդենիսի ոսկու հանքի մի մասին։ Հիշատակի օր կարելի էր սահմանել սեպտեմբերի 12-ը, 13-ը, երբ թշնամին ներխուժեց Ջերմուկի հատվածից, ունեցանք տարածքային հսկայական կորուստներ՝ 224 զոհ։ Հիշատակի օր կարելի էր հայտարարել սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9 ամեն օր, որովհետև ամեն օր սրանք ասել են հաղթում ենք ու կոտորածի են տարել իրենց հրահրած պատերազմում։ Հիշատակի օր կարելի էր սահմանել նոյեմբերի 9 հայտնի փաստաթղթի օրը։ Կարելի էր հոկտեմբերի 9 ևս սահմանել հիշատակի օր, այդ օրը Փաշինյանը հրաժարվեց պատերազմը դադարեցնելու առաջարկից ու այդ օրից ի վեր ունեցանք հազարավոր զոհեր։ Հիշատակի օր կարելի էր սահմանել հոկտեմբերի 6-ը, երբ Նիկոլը գնաց Պրահա ու ստորագրեց Արցախը հանձնելու թղթի տակ։ Ինչպես որ մենք ունենք Շուշիի ազատագրման օրը, այնպես էլ պետք է հիշատակի օր սահմաներ Շուշիի անկման օրը։ Հիշատակի օր կարելի է ընդունել օգոստոսի 25-ը, երբ Փաշինյանը հանձնեց Բերձորն ու Աղավնոն։ Հիշատակի օր կարելի էր սահմանել դեկտեմբերի 18-ը, երբ հայկական զորքը դուրս բերվեց Սյունիքում դիրքերից և թշնամին ունեցավ առաջխաղացում։ Հիշատակի օր կարելի էր սահմանել սեպտեմբերի 19-ը, երբ Արցախի վրա հարձակվեց Ադրբեջանը, սկսեց էթնիկ զտումը, Նիկոլը ասեց մենք չենք խառնվի, Հայաստանը կողքից կհետևի, թե ինչ է տեղի ունենում, եթե ինտերնետի որակը լավը լինի։ Երկիրը, որտեղ 5000 տարի հայ էր ապրել, մեկ շաբաթում դատարկվեց և ուրեմն այդ մեկ շաբաթվա յուրաքանչյուր օր կարելի է սահմանել սգո օր։
Եթե ուզում եք իմանալ, սքո օր պետք է հայտարարել մայիսի 8-ը։ Դա այն օրն է, երբ Փաշինյանը ընտրվեց Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Հիշատակի օր կարելի է սահմանել նաև հունիսի 20-ը, դա էլ այն օրն է, երբ դա վերընտրվեց, ապա ունեցանք ավելի շատ կորուստներ, քան մինչ այդ էր։ Այս բոլոր օրերը Նիկոլը թողեց մի կողմ եւ զոհվածների հիշատակի օր սահմանեց հունվարի 27-ը։ Այն բացառիկ օրերից է, որ Նիկոլի օրոք կորուստ չենք ունեցել։ Դա էլ դարձավ հիշատակի օր։ Բայց արձանագրենք, որ սրանց պատճառով մեզ համար կարևոր նշանակություն ունեցող մի շարք օրերի իմաստ է կորել։ Վաղը հունվարի 28-ն է, բանակի օրը։ Առաջ գնում ենք եռաբլուր, հարգելու այն բոլորին, ովքեր նահատակվեցին եւ նրանց սխրանքներով հետ բերեցին Արցախը։ Հիմա գնում ենք գլուխներս կաղ, որովհետև սա ջուրը նետեց նաև առաջին պատերազմում զոհերի սխրանքը, իսկ եռաբլուրը եռապատկեց զուտ նրա համար, որ իրեն չասեն դավաճան։ Առաջ եռաբլուրից հետո գնում ենք շքերթի, միջոցառումների, հետո պարգևատրումներ, հիմա գնում ես եռաբլուր ու հետո էլ ուրիշ տեղ չկա գնալու։ Մայիսի 9-ը հաղթանակի օր էր, որը Նիկոլը նսեմացրեց։ Հուլիսի 5-ը սահմանադրության օրը սրանք նսեմացնում են բազմիցս խախտելով սահմանադրությունը, իսկ վերջում էլ Ալիևի հրամանով փոխելով։ Սեպտեմբերի 21-ը կորցնում է իր խորհուրդը, քանի որ Հայաստանի անկախությունից ու ինքնիշխանությունից շատ քիչ բան է մնացել վաղուց։ Իսկ մայիսի 28-ը առաջին հանրապետության հռչակման օրը սպառնում են չեզոքացնել թուրքերի հետ բարեկամական հուշարձաններով։ Սա բնականաբար չի մոռացվելու, չի էլ ներվելու, անհնար է այսքան բան անել ու ներվել։ Հիմա ուղղակի ժամանակավոր սառեցվել է ու կարծում եմ հետաձգվել պատիժը։ Երբեմն հիշում ենք մարտի 1 հրահրելու համար դատապարտված Փաշինյանի 2010 թվականին Կալանավայրից գրած նամակը Վրաստանի ղեկավար Միխայիլ Սաակաշվիլուն, որը Ռուսաստանի դեմ պատերազմ հրահրելուց ու պարտվելուց հետո շարունակում էր պահել նախագահի աթոռը։ Նիկոլը նրան ասում էր, մեջբերում եմ. «Միշա, քո իշխանության շարունակելիությունը միայն խորացնելու է նախորդ տարվա օգոստոսից Վրաստանում ծայրառած դեպրեսիան, վրացիների կյանքը դարձնելու է փրկված ու նյարդային, խորացնելու է վախը արտաքին ագրեսիայի նկատմամբ։ Ծայր են առնելու հետապնդումներ, երբեք չի լինելու իրական ժողովրդավարական կայունություն»։ Ասում էր. «Պետք է ունենաս բավարար պատասխանատվություն, պետականասիրություն, քո վրա վերցնելու հարվածը, պարտության պատասխանատվությունը, քեզ պետք է պարտված ճանաչես հայրենիքը պարտվածի պիտակից փրկելու համար, մանավանդ որ հենց Վրաստանի գործող իշխանությունն է այդ պարտության թիվ 1 պատասխանատուն»։ Ասում էր, եթե Սաակաշվիլին մնա իշխանության ղեկին, պատերազմի պարտությունը ու դրա բարոյահոգեբանական հետևանքները ծանրանալու են Վրաստանի վրա։ Իսկ եթե Սաակաշվիլին հեռանա, այդ պարտությունը կծանրանա նրա անձի, նրա թիմի վրա, բայց երկիրը կազատվի այդ մղձավանջային զգացողություններից։ Ամենայն դեպս նոր կյանք սկսելու, նոր եռան ձևավորելու հնարավորություն կստանա։ Նիկոլը Սաակաշվիլուն գրում էր, որ նրա դեմքը տեսնելիս հիշել են 2008-ի մղձավանջը, ազգային ստորացումը, որը վերաբերում է ինչպես պետությանը, ընդհանուր առմամբ, այնպես էլ երկրի ամեն քաղաքացու։ Եվ այդ մղձավանջի ամենօրյա հուշը, զգացողությունը մարդկանց զրկելու է առաջ նայելու հնարավորությունից։ Կարճ ասած, իշխանությունը, որի օրոք սքի օրերն ավելացել են, զոհերի թիվը կրկնապատկվել է, իսկ հաղթանակի օրերը վերաիմաստավորվել են պարտության տրամաբանությամբ, այլևս չի կարող առաջնորդել ոչ Հայաստանի քաղաքացիներին, էլ չենք ասում ազգը։ Քիչ առաջ ընթերցածս երկար մեջբերումը գնահատականը իմը չէ, Նիկոլինն է, եւ այն քիչ մտքերից է, որի հետ լիարժեք կարելի է համաձայնել։ Նա շարունակում է մնալ եւ մեզ մոտ հենց այն իրավիճակն է, որը նկարագրում էր Նիկոլը Վրաստանի պարագայում։ Սա արդեն իշխանություն չէ, Ժորժ ջան, սա կորուստների ադմինիստրացիա է։ Հենց այսպեսին է ժողովրդի ընկալումը եւ կարծում եմ հենց դրա համար էլ ժողովուրդը պետք է պարտադիր հունիսին գնա ընտրության ու իր ընտրությունը կատարի այն տրամաբանությամբ, որ ուզում է այդ ծանրությունը իր վրայից ի վերջո գցել, մատնանշել մեղավորին, որը ամեն օր ելույթներ է ունենում տարբեր ամբիոններից եւ ասում, որ բոլորը մեղավոր են բացի իրենից։ Քաղաքացու քվեն լինելու է մեղավորներին պատժելու սկիզբը։